Բարի օր բոլորիդ։ Ստացել եմ հաջորդ փաթեթս։ Նախանեն դասավորել եմ, որպեսզի արագ ցույց տամ, սիրելիներս։ Այս ապրանքը եւս եկել է փոստով ու շատ շուտ եկավ։ Կարծեմ 10-11 օրվա ընթացքում։ Հիմա նախ սկզբից ցույց տամ այս գեղեցիկ սպորտային կոշիկները, տեսեք ինչքան սիրուն են։ Իրենք այս մասը զամշից են։ Շատ լավն է որակը։ Ասեմ, որ մի մասը պատկերներ են։ Սրա սպիտակն էլ էի գնել, շատ լավն էր ինքը որակապես և որոշեցինք, որ այս գույնն էլ ենք գնելու, շատ գեղեցիկ գույն է։ Ահա։ Սրանք ևս աշնանային բլուզներ են, փափուկ կտորից։ Սա ավելի լավն է, ավելի տաք։ Տեսեք, հուսով եմ զգում եք իր որակը, փափկությունը։ Ահա, սա էլ մի կողմ դնենք և ասենք մանր-մանր բաներին։ Սա կարծեմ օծանելիք էր, ինքը շատ փոքր էր։ Յուղի նման երևի։ Մի հատ բացեմ։ Հա, յուղի նման է։ Օ, ինչ անուշ հոտ է։ Շատ անուշ է բուրում։ Այս ձև ցույց տամ և վերևում է կդնեմ իր այս ամանը, որպեսզի տեսնեք ու հենց այս գույնից պատվիրեք, շատ, շատ անուշ էր բուրում։ Սա մազերի համար է, մազերի յուղ է։ Ահա, մազերի յուղ է, ինքը էլի հոտավետ, անպայման կօգտագործեմ այն վարսահարդարիչի հետ, վարսահարդարիչով հարդարելուց հետո կցանեմ մազերիս և կցույց տամ, թե ինչքան գեղեցիկ է ստացվում ու հարթ է ստացվում մազերը։ Այստեղ սա հաջորդը սանր է։ Ասեմ, որ այս սանրները շատ որակապես շատ լավն են։ Սրանից ես Wildberries-ից էի պատվիրել, ուղիղ 2 տարուց ավել սանրել եմ և չի կոտրվել մազերս։ Իմ մազերն էլ շատ երկար ու հաստ է։ Ես որոշեցի սրանից էլի գնեմ։ Այստեղ աչքի ծեներ են սրանք։ Ստվերաներկեր են, այս տեսքով էր։ Ու ինքը շատ սիրուն գույն է, տեսեք, աշնանային։ Սա և սա։ Իր վրձինով։ Այս տեսակ է սպիտակ։ Այստեղ է, սա դեմքի սիճուկ է, տեսեք ոնց են փաթեթավորել։ Ինքը վիտամին C մաշկի համար փափկեցնող, տեսեք, դեմքի համար է ինքը։ Էլի կօգտագործեմ, կասեմ, սիրելիներս, սա մասին էլի էի ասել, ականջակալներ են էլի, ես օգտագործում եմ սրանցից։ Անցած տեսանյութում նշել եմ, որ այն անլար ականջակալները Bluetooth-ով, դրանք շատ շուտ է մաշկոցը նստում հեռախոսի, իսկ սրանք ոչ, սրանցով շատ լավ է։ Այստեղ է էլի հեռախոսի լար եմ պատվիրել, տեսնեմ հեռախոսիս կգնա, լարն է։ Դե, սիրելիներս, այսքանն էր, հիմա մոտիկից ցույց տամ։ Ահա, ավելի մոտիկից, որ իրենց որակը երևա, այս շորերի որակը։ Սա կոշիկները, սա կարճաթև էր, իսկ այս բլուզները թևերով են, իրենք արդեն հարմար աշնանային տաք։ Այսքանը, սիրելիներս, էլի կհանդիպենք շատ շուտով, էլի գնումներ եմ կատարելու Թեմուից, շատ եմ հավանում, շատ կան ապրանքներ, որ ճիշտ է, մի քիչ որակապես ավելի, ասենք, շորերի առումով, մի քիչ թույլ է լինում իրենց որակը, բայց շորեր էլ կան, որ շատ լավն են և հարմարավետ և որակապես շատ լավ է։ Իրենց գների համեմատ շատ լավն են։ Բոլորիդ էլ խորհուրդ կտամ։ Դե ինչ, այսօր այսքանը, կհանդիպենք էլի շատ շուտով։ Շտապում եմ, որպեսզի հաց եմ թխելու, դրա համար շտապում եմ։ Սիրելիներս, որոշեցի ձեզ ցույց տամ արագի մեջ, որ այս ապրանքը ուղարկելու եմ, իմը չէ։ Դե ինչ, ցտեսություն։